Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ով կնստի հասարակական տրանսպորտ։ Մենք նույն երկրում չենք ապրում, չենք տեսնում մեր պաշտոնյաների կամ մեր այդ գործարարների ապրելակերպը։ Չկա աշխարհում այնպիսի ավտոբուս, որը 4 անգամ ցանկ չլինի այժմյան գործող մեր միկրոավտոբուսներ, 4-5 անգամ։ Այսինքն դա արդեն հայտնի է, ստույգ կարող է հայտնի չի, բայց որ նա 4-5 անգամ ավելի ցանկ է լինելու, ուրեմն սա գործոն է ի օգուտ չակերտավոր, ի օգուտ սակագնի բարձրացման։ Երթուղիների կրճատումը ես չեմ հասկանում, երթուղիների ավելացումը ես հասկանում եմ, բայց կրճատումը ոնց կլինի 1000 մարդ աշխատելու աշխատողից մի հարվածով, անմարդկային է դա և անարդար։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։